Դպրոցներում նոր չափորոշիչները գլխացավանք են դարձել ուսուցիչների համար։ Մանկավարժները ԿԳՄՍ նախարարություն են այսօր գնացել պարզելու, որն է էլեկտրոնային մատյանում օրվա պլան լրացնելու նպատակը։ Շաբաթ կիրակի օրերը զբաղված ենք օրվա պլան լրացնելով։ Խնդրում եմ ասեք, ուսուցիչ ինչքան կարող է դիմանալ առանց հանգստի։ Այս վիճակով կարող է դիմանալ։ Նպատակ, խնդիր վերջնարդյունք սյունակներում ամենօր լրացումներ պետք է անեն մանկավարժները յուրաքանչյուր առարկայի դասարանի համար։ Նոր ուսումնական տարվա սկզբից 12 օր է անցել, բայց ասում են դեռ չեն բացահայտել ԿԳՄՍ-ի այս նոր չափորոշիչի իմաստը։ Առաբոտից իրիկուն նստել, էմիսը վերցնել, գրկել, ուրիշ ոչնչով չզբաղվել, հիմա էլ վերջնարդյունք եւ նպատակ լրացնել։ Ինչի համար, ինչով է դա ծառայելու աշակերտին։ Ինչով ենք բարեփոխելու մեր կրթական ոլորտը, մեր աշակերտի սովորելը, ինչով է որակապես ավելի բարձր լինելու։ Փորձեն հիմնավորել, մենք էլ փորձենք ընդառաջ գնալ։ Հազար ու մի խնդիր կա դպրոցներում բողոքում են մանկավարժները։ Երկրորդ, հինգերորդ ու յոթերորդ դասարանների շատ դասագրքեր չկան, դեռ էլեկտրոնային տարբերակով են աշակերտներին հանձնարարում տնայինները։ Առարկա կա, որի գրքի անգամ օնլայն տարբերակը չկա։ Մեր այստեղի տպած անգլերենի գրքերը խոտան են, ոչինչ չսովորացնող։ Եթե ուսուցիչը մի քիչ նյութ չտա չաշխատի, այս գրքերը ոչինչ չեն տալիս մեր աշակերտներին։ Հիմա գրքերը փոխել են, գիրք չկա, չի տպվել, երկրորդ, հինգերորդ, յոթերորդ։ Ասում են ուսուցիչ, ոնց ուզում ես, մտի էլեկտրոնայինում կա, մտի այդ գիրքը հանք սերոքս արա, մի հատ էլ արա բաժանի երեխեքիդ, բայց ծնողը կսերոքս չանի, որտեղ բողոքում ա ծնողը։ Մոտ 1 ժամ նախարարության շենքի մոտ մնալուց հետո ուսուցիչների հետ հանդիպման է իջնում ԿԳՄՍ-ի երկու ներկայացուցիչ, լսում նրանց բողոքը։ Դուք ինքներդ փորձել եք դա լրացնել։ Քանի րոպե է տևում, քանի ժամ է տևում, մենք երբ հասնենք հաջորդ օրվա դասին պատրաստվել, օրվա պլաններ գրել, ու ես չեմ հասկանում, եթե ես զուգահեռ 3 դասան ենթադրենք դասավանդում եմ, 6-ի A, 6-ի B, 6-ի G, ինչու պետք է ես ամեն դասանի համար առանձին ներբեռնեմ, նպատակ խնդիր, նպատակ խնդիր, ինչի բոլոր 6-երում նույն նպատակը չէ։ ԿԳՄՍ նախարարության հանրակրթության վարչության պետը խոստովանում է, այսօր արդեն 200-ից ավելի էլեկտրոնային բողոք են ստացել ու որոշում ունեն անցնել նախկին ռեժիմին, չլրացնել մատյանում օրվա պլանը։ Օրվա դասի վերջնարդյունքների եւ նպատակների մասով պարտադիր լրացման դաշտը դուրս է գալու, այսինքն դա այս պահին, այս տարի պետք չի լինելու լրացվել։ Ուսուցիչներ հանրակրթության վարչության պետ 20 րոպե անոց հարց ու պատասխանից հետո մանկավարժները 10 հոգանոց խմբով մտնում են նախարարության շենք, նախարար Ժաննա Անդրեասյանի հետ հանդիպման։ Էդգար Ղուշչյան, Հերիք Համազասպյան, Հայլուր։